Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուցենք Արցախյան այս պատերազմի մասնակից զինծառայող Ռաֆայել Խաչատրյանի հետ։ Ողջույն Ռաֆայել, ինչպե՞ս ես։ Բարեձեզ, լավ, բավականին լավ գտնում եմ ռեաբիլիտացիոն շրջանում ու համեմատած առաջօրինի իմ ավելի լավ է։ Ռաֆայել, որտեղից ես եւ որտեղ ես անցկացրել զինվորական ծառայությունը, եթե իհարկե գաղտնիք չի, եւ այս պատերազմական օրերին որտեղ ես գտնվել։ Իհարկե գաղտնիք չի, ես ծնունդով Գյումրիից եմ, ապրել եմ Գյումրիում, առաջինս անցկացրել եմ Արցախում, Լեռնային Ղարաբաղում, Հադրութում, որը կոչվում է առաջին պաշտպանական շրջան, ժամկետային զինծառայող եմ եղել, ծառայություն պատերազմը սկսելու ժամանակ արդեն տարի 10 ամսվա ծառայող։ Արդեն բավականին երկար ժամանակ է ինչ ծառայության մեջ ես եղել։ Եղել են դժվարություններ պատերազմական ընթացքում եւ ինչպես ես կարողացել դրանք հաղթահարել։ Դե, այսպես ասեմ, պատերազմը ինձ իրանով մի հատ մեծ դժվարություն է, կապչունի թե դու ծառայության ինչ աշճանի վրա ես գտնվում, երկու ամսվա ծառայող ես, թե արդեն զորացրվող ես, թե մի տարվա ծառայող ես, որովհետեւ պատերազմը հավասարազոր եկավ բոլորիս համար, անկախ նրանից, թե մենք ստանձնում ենք մարտական հերթապահությունը, թե հանգստյան ռեժիմի մեջ ենք գտնվում, ու ծառայողական առումով հանգստյան ռեժիմի, քանի որ գնդում ես գտնում։ Պատերազմը սկսվեց բոլորի համար հավասարազոր, համաչափ, դժվար էր այն առումով, որ դու չես պատկերացնում, որ պատերազմը այդ ձև է սկսվում, էլի։ Ուսմենք, ես հետապահության եմ եղել, ժամը 7-ն սկսեց, առաջի անօդաչու թռչող սարքի խոցումն եմ տեսել մեր կողմից, ու այդ ժամանակ է կռիվը սկսվել, էլի։ Հա, բարդ է պատերազմը ընդհանրապես իրանով, որպես գոյատևման միջոց շատ բարդ երևույթ է, շատ ծանր տարյուն երևույթ։ Այժմ գտնվում ես հիվանդանոցում, երբ ես վիրավորվել, որտեղ եւ ինչ պայմաններում։ Ես վիրավորվել եմ ուրեմն 3 անգամ, բայց ամենածանրը 3-րդ անգամն է, 2 անգամ էլ հայրը ճիշտ ասած այդ բառը չգիտեմ, հա, այդ ալիքի տակ եմ մնացել, արգի ալիքի տակ եմ մնացել 2 անգամ վիրավոր հանելուց, որը բան հանգեցրել է ներքին օրգանների վնասների, լիարդի, փայծախի, թոքի վնասվածքների, որը հետագայում շնչառական կողմին դժվարություններ առաջացրել ու շոկային ցավային պրիստուկներ ատվել։ Ուստի դրա պատճառով հենց համընկնեց, որ արդեն Հադրութի զորքը նահանջում էր դեպի Մարտունի, ու այդ ժամանակ ինձ ոտքով ուղարկելու տեղին շտաբության մեքենայով են ուղարկում Մարտունի։ Տեղափոխելով Մարտունին, դեղ վիճակը սկսնալուց հետո ասում են, որ վիճակը ծանր է ավելի, քան այստեղի պայմանի համար, իսկ պետք է շտաբը ուղարկեն Ստեփանակերտ։ Ստեփանակերտ ուղարկելու ճանապարհին ճանապարհ կա էլի, այդ ճանապարհահատվածը, որը գտնվում է Մարտունի գիշի Ստեփանակերտ այդ մայրուղու վրա, այդ մայրուղու բաց հատվածում մեքենան դուրս գալու ընթացքում մի քանի անգամ լույսերը անջատել դրանց ընթացքում երևի հայտնվում է թշնամու խոսման տակ, նշանակետի տակ, ու ցնցումներից մեքենա եզգում է, որ սկսում են խփել մեքենայի վրա։ Հաջորդ ցնցումը ամենամոտիկն է, մի 20 մետր էր, որի հետ ուժգին հարվածից այդ սկորուտերները, հետևի դռները բացվեցին, էլի, ու քանի որ ցավերը շատ էին իմ մեջ, ես դա ուշադրություն չդարձրեցի, էլի, այդ երևույթին, ու ավելի շատ փորձեցի զսպվեմ, էլի, հանգստանամ, չլարվեմ։ Հետո մի 10 վարկան հետո հայտնաբերեցի, որ այդ ուժի հարվածից հետո վարորդ կողին նստած անձնավորությունը ոչ ղեկին են, ոչ է կողնացին ընկել են։ Բայց քանի որ ձենը ուժեղ ա եղել, ես ականջուսել ախտում մնացված ա եղել, էլի, համապատական ա։ Ես չեմ լսել իրանց այդ կանչը, որ ի՞նչն է։ Հետո տեսնելով, որ ձերքով այս ձևի ժեստով սենցիան այդ վարդ դեպա ի՞նչ, երևի մի 10 մետր մեքենան գնաց, ես այդ ցածկելու պայն, որ ես այս թռնեի մեջ, հարվածեցին հենց մեքենային, էլի, մեքենան պայթելու պես ես թռնում եմ բանից, այդ կաբինայից, թռնելու ընթացքում այդ հարվածը տալիս ա, վնասվում է, ես թռցնում եմ, ես ընկնում եմ այդ ժամանակ ականջից վնասվում, ընկալ այդ սլուխս դրանից, էլի, վնասվում, 4 վերջի ստուգումը 4 աշճանը, բայց ռեաբիլիտացիոն շրջանի վրա այդ դրանից հետո այդ ամենածանր վիրավորումս դա է։ Մենք եմ մի քանի օրային փոքր բաներ են եղել ծնից հատվածում, այդ ամենածանր վիրավորումս 3-րդ անգամն է եղել, քան դրա շնորհիվ տեղափոխվել եմ Հայաստան։ Ռաֆայել, այնուհետև որ հիվանդանոց տեղափոխվեցիր։
երկու օր գտնվել եմ Ստեփանակերտում, քանի որ այդ օրը նենց համընկնեց, որ հակառակորդը բաներ ուղարկել, սմերչ էր, սմերչով էր սկսել հրետակոծել քաղաքը, ընկավ բանեցան ընդդատանու մանկապարտեզի արանքը, այդ օրն էր համընկնել, այդ օրը լարված էր, այդ օրը չտեղափոխեցին, հաջորդ օրը տեղափոխեցին։ Այս ողջ ընթացքում կամավորականներն էին գալիս ձեզ հետ դիրքերում կանգնելու, կռիվտալու համար, ինչպես էս գնահատում նրանց ձեր կողքին լինելը, արդյոք օգնում էր ձեզ։ Միանշանակ, ուղղակի հրաշք էր այդ պահը, որ կամավորները եկան, դա շատ ինձ համ ոգևորող, համ ամեն ինչ այն պահը, որ մենք նրանցով ենք ոգևորում, իրանք են մեզնով էլի, երբ որ հասկանում ես, որ 50-ից տղամարդ, 60-ից տղամարդ ունենք, տղամարդ, որ ընտանիք ունի, խորներ ունի, բան, բայց եկել է այսօր քո հետ հավասար խրամատ եք անում, ես իսկական պատմություն պատմեմ Գևոր պապիի մասին, որը 71 տարեկան էր, բայց մենք իրար հետ 8 ժամից ավել սմեն ենք կանգնել, հենց 8 ժամից ավել ու ամենայն ցուրտ ծանր պայմաններում էլի, ու դրանից հետո ինքը չէր գալիս, ես գալիս միանգամից անջատվում քնում էի, իսկ ինքը չէր, ինքը գալիս էլ հացեր ու էլի շփում էր զորքի հետ, բան շատ լավ մարդ էր էլի, հրաշք անձնավորություն, եթե բանը վարպետ Գևոր ես ինտերվյու մի օր կնայի, ողջունում եմ քեզ արգելիս։ Այս ընթացքում ինչ պատմություններ են եղել, որոնք որ մնացել են հուշերումդ ու կուզես այս պահին կիսվել մեզ հետ։ Պատմեմ մի հատ հետաքրքիր դրվագ, մի հատ հրաշքանության մասին, ու ամուս Սասունը, բանը ժամկետային ծառայությունը ավարտած երիտասարդ էր, 21 տարեկան տղա էր, որը որ ծառայությունից հետո անցել էր աշխատանքի, քանի որ ուներ ամուս ասած էր, ուներ մի ամուսական երեխա, բան էր, պայմանագրային ստացվում, ունենց ստացվեց, որ կռվի ժամանակ ինքը աշխատանքի էր, այսինքն մարդական հերթապահության էր, մենք էլ մեր ծառայությունում, ու ունենց էր համընկնում, որ վիրավոր կամ զոհ լինելուց ես էի, միշտ էդ միշտ էդ անձնակազմի մեջ ես էլ կայ, 4 հոգուց մեկը ես, ու Սասուննել էր միշտ, օր ա եղել, որ մենք 7 անգամ այդ կրակի տակ այդ ծանր մարդի ժամանակ գնացել ենք զոհ վիրավոր ենք անել, ու ընթացքից տենց մոտիկ ասել մերվել ենք, շփվել ենք, ջերմ շփում է ստացվել, մի անգամ գիշերով, հաջորդ անգամ դեպքը որ լինում է, գիշերով ենք գնում, գիշերով գնում ենք վիրավորին առաջարկություն ենք ցույց տալի, բան ասում եմ դե հետ գնանք, ասում բա չէ, ասում գիշերը մնանք լուսացնենք, առավոտ կգնանք, ոստ ասում եմ Սասուն ջան, ասում ես չեմ կարող եղբայր, ասում ջան սովոր եմ ամառ ուրիշ տեղ մնալը, ասի չեմ կարող, ասի ինչ կլինի, բա որ եկան առաջ ես չգիտեմ, ասում եմ վեր գնանք մեր տեղը, ասում չէ դու գնա, ասում ես առավոտ գնա, ես մենակով ես գնում եմ, ասում եմ իմ խրամած իմ տեղը ինքը մնում է, առավոտ 6-ին կապ են տալի, բա վիրավոր կա, ասում ինչ վիրավոր, բա պայմանագրային, ասում եմ ովա ձեն չեն արում էլ գիտեն որ մերվել ենք մոտիկին իրար ծանր, մի անգամ ես մտածում եմ, որ Սասունն է, գնում եմ խրամատ, տեսնում եմ, որ Սասունն է ընկած, ուտի հատված մեր երագրային այդ արտերիան վնասված, ծանր վիրավորում եմ ուտը, ու տենց էլի ասում եմ, տղեք ոչ մեկ եք օգնեք, բան ինչ վախեցած են էլի ժողովուրդը, տենց խուճապար վիճակ է, մինչև հասցնելը ինքը սաղ ճանապարհին տենց երկելով, հումորներով, այդ պատերազմի գնում, բարով գնացեք, բան, ելի Սասուն, ելի դուշմանը շատ է, տենց երկելով, պատերշկանելով շատ ծանր, էլի հանդեպս ես ամեն ինչ փորձել եմ անեմ, ամեն այն հնարավոր տարբերակը, թե այդ ժգուտներով փակել, թե վիրակապել, որ առանց դրի, բայց դե ավաղ բեկորը շատ դե դժվար էր, ու այդ դեպքից մի օր առաջ, քանի որ մենք 7 հոգու հանեցինք, ու ֆենոմենալ բան էր էլի, այդ օր որ 7 հոգու հետևից տարբեր ձևի շտապողության մեքենա է, այսինքն քեժ մարդերի ժամանակ ինչ ձևի հնարավորություն է, որ 7 անգամ մեքենա է, այս հաջորդ օրը Սասուն ասում է, հիշում ես ասում եմ, երեք 7 հոգու հանեցինք, 7 հոգու հետևից սկորին եկավ, ասում եմ, ասում այսօր իմ հետևից չի կարելու էլի սկորին, ասում ինչ ես խոսում էլի, մի բան էլ խոսա էլի, ասում եմ գալու է նորմալ, ասում չէ, ասում ցավն էնա, որ ասում ես մի ամսական երեխուս տենց է չտեսա, ասում ես երեխեն ծնվավ, ես պոստեր էի, զգոնացում տվեցին, հետո իջանք, հետո կռիվը սկսվավ, ասում հա, ասում ես հետ կգնաս, ուժվես կտենաս, նորմալ է, բայց զգում եմ, որ արդեն
ծանր է, էլի վիճակը, ասում չեմ կարող, չեմ դիմանում։ Դից ցավոք սրտի սկորինը դենցը չի գա, էլի ասում են իմ կողմս արունի կողմից մած։ Պատերազմական դաշտում անթադ դիրքից դիրք փոխվելիս ձեզ արդյոք բավարարում էր սնունդը եւ այս ընթացքում թիկունքից մարդկանց աջակցությունը ձեզ ոգեշնչում էր։ Սնունդի հարցը, այսպես ասած, սնունդի հարցը կազմակերպվում էր նորմալ բավարար մակարդակի վրա, քանի որ դե մեզ մեր 13-րդ թերազեկային դիվիզիային սնունդի ապահովման հարցով զբաղվում էր Երեմյան պրոջեկտը ու նորմալ մակարդակի վրա։ Սնունդի մատակարարումը այնքանով էր դառնում դժվար, որ ընդունենք հակառակորդի կողմից մեքենաներ հայտնաբերում էին ու փորձել լինում խոցվել։ Բայց համենայն դեպս սնունդը հասցնելը խնդիր չի եղել, բավարար չէ։ Թիկունքից նույնն էլ, թիկունքից բանը, ապրանքները, համակները։ Նաև այդ սնունդի հատվածով ուզում եմ առանձին նշեմ մեր չորրորդ գումարտակի ակադեմիական մարդկոցի անձնակազմին, որի ցուցակ նաև ես եմ եղել։ Մեր ակադեմիական մարդկոցը բացի իր պատերազմական դաշտումի խնդիրը կատարելուց, այսինքն ակադեմիական կրակելուց, նաև կատարել է մի հատ ուրիշ որոշական ու շատ կարևոր խնդիր ընդհանուր չորրորդ գումարտակի անձնակազմի համար։ Դա այն է եղել, որ սնունդի ջրի մեկ է ռազմամթերքի տեղափոխումը ու հասցնումը դեպի առաջնագիծ, դեպի տղաների մոտ, քանի որ ֆիզիկապես ուղղակի հնարավոր չէ համ խրամատում գոյատևել, կռիվ տալ, խրամախորշեր փորել, համել ընթացքում 300-400 մետր հետ գալ դեպի թիկունք ոտքով, այդքան ծանր վեշերի ուտելիքը վերցնել ու հասցնել խրամուն։ տղաներին մեր ակադեմիական մարտուսներ տան ու նաև վիրավորներ ու զոհեր բերել ընթացքում մեծ դեր ունեն ակադեմիական մարտուսի տեղեկը։ ամենայն կարևոր դերն են խաղացել այդ ճակատամարտ, այդ ռազմամարտում 4 գումարտակի համար։ Ռաֆայել ջան, քեզ հայրենիքիդ է ընտանիքի գաղափարներ առաջ մղում։ Դե ճիշտ ասած, այսինքն երկու տարբեր բաներ են, համ շատ կապված։ Դե հայրենիքը իմ համար իմ ընտանիքն է հայրենիքն է, այսինքն երկու գաղափարներն է իրանց տեղում են, որ ասեմ մեկը արժե զրկված է, մեկը շատ մեծ տեղ ունի, մոտ չէ։ Դե ընտանիքը իմն է, հայրենիքն էլ են թիկունքում գտնվող անձնակային ժողովուրդն են, որը որ քեզնով է ապրել այդ 42 օրը, դու ես նրա անվտանգության երաշխիքը։ Այդ երկուսը շատ սենց նեղ իրար կպած նուրբ բաներ են, որը ամեն մեկ իրա տեղ ունի։ Երկուսն էլ բաներ են, մոտիվացող ֆակտորներ են եղել, բայց երևի առաջինը ընտանիքն է, ամեն դեպս ընտանիքը շատ հաստատ ոչ բան չես սիրում զուտին բարձր։ Իսկ ինչ պլաններ ունես զինծառայությունից հետո, ինչով ես զբաղվելու։ Ճիշտ ասած, պլանները շատ սովորական են, հենց ճիշտ ասած, մինչև կռիվը սկսվելը պլանները մի քիչ ուշին, բայց կռիվից հետո առաջնայատ երևի մի քիչ կհամգստանամ զուտ քաղաքացիական կյանքին կսովորեմ, այսինքն պարապ մի քիչ հանգիստ ռեժիմին կծեկտեմ, երևի այդ դեմի մի ամսը ոչ մի բան չանեմ, երևի բուժմանս նայեմ ու հետագայում նույնին երևի ուսանողական կյանքին կմիանամ, նաև եթե աշխատանք էին ընտանեկան հարցերին, զուտ կենցաղային հարցերին, միայն քաղաքացիական ու այն գործերին, որոնք որ հաճելի են։ Սիրած աղջիկ ունես։ Չէ։ Թերևս եզրափակելով այսօրվա մեր զրույցը, ինչ կմաղթես այս պահին սահմանին կանգնած մեր զինվոր տղաներին։ Ինչ կմաղթեմ, ախր երևի մաղթանքներս կցրվի ես հազարավոր միլիարդավոր մաղթանքների մեջ, ուղղակի նրանով կտարբերի, որ ես իրոք ինչ որ մի հատված թեկուզ այդ կռվի եղել եմ իրանց հետ, մաղթում եմ, որ տեղեկեն այն առաջ օրը, ոնց որ սկսվեց, որ մենք հետ չենք գնալու, այդ մտքով էլ մինչև վերջել գնացեք, որտեղ մենք չենք պարտվել, էլի կարող չենք հաղթել, բայց հայ զինվորը, որպես այդպես իր նատուրայով այսօր հաղթող ազնվորություն, մենք մեր հետ եղել կատարել ենք հակառակորդի բնակիչի թիկունքում ապահովել այսօր դրանք ձեր շնորհիվ, էլի ցախ զինծառայողների ժամկետային բոլոր 18-ից 20 տարեկան ու ավելի տարիքով ժամկետային զինծառայողներին
մաղթում են միայն ու միայն քաջ առողջություն ու անկոտրում կամ քանի որ ուսը ծմեր է, բայց զինվորի ոգին ինչպես տեսը ոչինչ բան չի կարող ուղղել, էլի ես քաջ ապացույց ես քարոզնել որը։ Շնորհակալ ենք քեզ մեզ հետ զրուցելու համար։ Ես եմ ձեզ շնորհակալ շատ հաճելի զրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում այսօր զրուցում էինք Արցախյան պատերազմի մասնակից Ռաֆայել Խաչատրյանի հետ։